Orva խորհրդի մասին այսօր Սուրբ Ծնունդ է։ 3-3-օյան եկեղեցական օրվա հետ սկսվել է Զատկի տոնը։ Եկեղեցիներում մատուցվել է ճրագալույսի պատարագ։ Աստվածային լույսը մարդիկ տուն են տարել փոքրիկ կանթեղներով ավետել Քրիստոսի ծնունդը։ Սուրբ պատարագով ավարտվել է դեկտեմբերի 30-ին սկսված պահքը։ Այսօր պետք է ողջունել միմյանց ասելով Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց ձեզ եւ մեզ մեծ ավետիս։